Բարև ձեզ երեկոյան 5-ի թողարկման ուղիղ եթերում լուրերն է, ստուդիայում աշխատում է Լիլիթ Աղբալյանը։ Այսօր հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետությունը նշում է բանակի օրը, Հայաստանի զինված ուժերի 29-րդ տարեդարձը։ 1992 թվականի հունվարի 28-ին պատմական որոշում կայացվեց, ստեղծվեց հայկական բանակը։ Այն ընդունված է անվանել ազգային բանակ, քանի որ ձևավորվել է Արցախյան առաջին ազատամարտի ընթացքում ծանր պայմաններում եւ անհավանական ջանքերի շնորհիվ։ Մինչև զինված ուժերի ձևավորումը Արցախյան ճակատում Ադրբեջանի սանձազերծած ագրեսիային դիմակայում էին շուրջ 80 կամավորական ջոկատներ։ Ազգային բանակի համար առավել դժվարին, բայց եւ հերոսական փուլը 1992 թվականի հունիս, 94 թվականի մայիս ժամանակահատվածն էր, երբ բանակը ոչ միայն ստեղծվեց ու կայացավ, այլև պաշտպանեց ու ազատագրեց պատմական հայրենիքի զգալի մասը, հակառակորդին հարկադրելով զինադադար։ Այս տարի բանակի օրը նշվում է առանց տոնական միջոցառումների։ Օրվա առիթով վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի եւ անվտանգության խորհրդի անդամների հետ այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, հարգանքի տուրք մատուցելու իրենց կյանքը հայրենիքի անկախության համար զոհաբերած հայրենիների հիշատակին։ Վարչապետը ծաղիկներ է դրել Արցախյան պատերազմի հերոսների սպառապետ Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Օզանյանի շիրիմներին եւ ծաղկեպսակ զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող հուշահամալիրին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը զինված ուժերի կազմավորման 29-րդ տարեդարձի կապակցությամբ իր ուղերձը հղել է Պաշտպանության նախարարությունում սպայակազմի հետ հանդիպման ժամանակ։ Ներկաները նախ 1 րոպե լռությամբ հարգել են իրենց կյանքը հանուն հայրենիքի զոհաբերածների հիշատակը։ Երկրի ղեկավարը նշել է, որ մեր երկրի անվտանգության համատեքստում անելիքն ու աշխատանքը առաջին հերթին մերն է։ Մենք պետք է լավատեսությամբ զինվենք մեր ապագա անվտանգային միջավայրը կառուցելու համար, ընդգծել է Փաշինյանը։ Վարչապետը նշել է, որ ժամանակակից աշխարհը այնպիսի կառուցվածք չունի, որ երկրները առանձին վերցրած իրենց անվտանգությունը ամբողջությամբ ապահովելու հնարավորություն ունենան, եւ մենք էլ դա անում ենք մեր դաշնակիցների հետ։ Մենք մեր դաշնակցային հարաբերությունները մեր անվտանգության հիմնական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ պետք է շարունակենք զարգացնել, պետք է շարունակենք զարգացնել մեր հարաբերությունները հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում եւ միջազգային մեխանիզմներով նույնպես ապահովենք մեր երկրի եւ մեր ժողովրդի անվտանգությունը, բայց ամեն դեպքում ես ուզում եմ արձանագրել, որ մեր երկրի անվտանգության համատեքստում անելիքը առաջին հերթին մերն է եւ աշխատանքը առաջին հերթին մերն է եւ մենք այդ աշխատանքը պետք է կատարենք անհոգնել, առանց ընկճվելու եւ առանց հորետեսության։ Մենք պետք է կարողանանք ապագային նայել լավատեսորեն եւ այսօր իհարկե նաեւ մենք պետք է կարողանանք ինքներս մեզ հարց տալ, թե ինչը այնպես չենք արել այս ընթացքում, որպեսզի մեր երկրի եւ մեր բանակի դիմակայությունը ավելի բարձր մակարդակի լիներ։ Եվ սրանք հարցեր են, որոնց պատասխանը իհարկե մենք պետք է ստանանք, այս հարցերին պետք է առերեսվենք, եւ սա մեր առաջիկա ամենակարևոր անելիքն է։ 2021 թվականը բանակի համար մարտական կարողությունների ավելացման նոր էջ է բացելու, հայտարարել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Բանակի տոնի առթիվ ուղերձներ են հղել Հանրապետության նախագահը, ազգային ժողովի նախագահն ու ամենայն հայոց կաթողիկոսը։ Մեկ անգամ չէ, որ փորձությունը կարողացել ենք վերածել հաղթանակի, եւ դա առաջին հերթին շնորհիվ մեր բանակի։ Հետպատերազմական բարդ իրավիճակում այս վստահությամբ է բանակի օրվա կապակցությամբ ուղերձ տարածել նախագահ Արմեն Սարգսյանը։ Նշել, մենք պարտք ունենք մեր հերոս նահատակների առաջ։ Նախագահն ապաքինում է մաղթել վիրավոր հերոսներին, զորակցություն հայտնել գերության մեջ գտնվող զավակներին սպասող ընտանիքներին։ Նաեւ հիշեցրել, այսօր առավել քան երբևէ մեր միտքն ու գործը պետք է ծառայեցնենք նախ բանակի հզորացմանը։
Սակայն անգամ ամենաժամանակակից զենքը չի կարող հանգեցնել ցանկալի արդյունքի, եթե խիզախություն չունենանք ընդունել կատարված սխալներն ու պատրաստ լինել հիմնարար փոփոխությունների։ Եթե չվերականգնենք սպայի պատիվը, հարգանքը զինվորական ծառայության հանդեպ, եթե չունենանք ծրագիր եւ այն իրականացնելու կամք, եթե արտաքին թշնամուն թողած չդադարենք թշնամի փնտրել միմյանց մեջ, եթե համերաշխ ու համախմբված չլինենք որպես պետություն եւ հասարակություն, որպես մեկ ազգ Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում։ Հարգարժան գեներալներ, սպաներ եւ զինվորներ, մենք ունենալու ենք մարտունակ բանակ, որովհետեւ ձեր արիությունն ու նվիրումը հայրենիքին որևէ մեկը որևէ հանգամանքում չի կարող խլել ձեզնից, իր ուղերձում գրել է ազգային ժողովի նախագահը։ Պետությունն ուշադրության կենտրոնում է պահելու ջանք չի խնայելու, հաշմանդամություն ստացած զինծառայողների եւ հանուն հայրենիքի զոհված տղաների ընտանիքների սոցիալական խնդիրները լուծելու ուղղությամբ հայտարարել է Արարատ Միրզոյանը։ Այսօր, երբ մեր պետությունը ապրում է մեր պատմության բարդագույն փուլերից մեկը, բանաձևը կրկին նույնն է՝ ունենալ մարտունակ հայկական զինված ուժեր եւ շտկել մեր մեջքը։ Վստահաբար, ոչինչ չպիտի խնայենք բանակի վերակառուցման, զինված ուժերի մարտունակության բարձրացման եւ սպառազինության արդիականացման համար, ինչը պիտի թույլ տա երաշխավորել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ հայ ժողովրդի անվտանգությունը։ Մայր աթոռ Սուրբ Էջմիածնից զինվորներին, սպաներին ուղված հայրապետական օրհնությամբ է բանակի օրվա իր խոսքը սկսել ամենայն հայոց կաթողիկոսը։ Տոնն այս տարի դիմավորում ենք պատերազմի ողբերգական հետևանքների ցավը հոգում հատուկ ընդգծել է վեհափառը։ Շեշտել, հայ զինվորը, որ մեծ արիություն է ցուցաբերել նախորդ դարերի բոլոր պայքարներում, Արցախյան պատերազմում նույնպես հերոսաբար պայքարեց հանուն հայրենիքի։ Ստեղծված նոր մարտահրավերներին ընդառաջ հավատում ենք աշխարհասփյուռ ազգս հայոց առաստված ապավինությամբ եւ մեր անցյալի հաղթանակների ոգով պիտի կերտի նոր հաջողություններ ու ձեռքբերումներ, վերականգնի բարոր ու շեն կյանքը Արցախում եւ Հայաստանում, նաեւ ի պանծացումն հանուն հայրենիած զոհված մեր զավակների խնկելի հիշատակի։ Աղոթում ենք առ բարձրյալն Աստված հայցելով, որ իր խնամքի ներքո պահպանի հայրենիքի պաշտպան մեր սիրեցյալ զավակներին եւ շնորհի անվտանգ ծառայություն։ Բանակն ընկճվելու իրավունք չունի, զինվորը, սպան, գեներալը գլուխ կարող են խոնարել միայն զոհված ընկերների սուրբ հիշատակի ու նրանց հարազատների առաջ։ Զինակից ընկերներին այսպես է դիմել Օնիկ Գասպարյանը։ Բանակի օրվա դառնության հետ նաև հպարտություն կա։ Հակառակորդը դեռ երկար է հիշելու 44-օրյա անհավասար պայքարում տեսած, զգացած մեր տղաների անկոտրում կամքն ու անմնացորդ նվիրումը։ Այնպես որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը հորդորում է այս սուրբ օրը շնորհավորենք միմյանց բանակի օրվա կապակցությամբ եւ խոստանանք մեր զոհված ընկերներին, շարունակելու ենք նրանց անաբարտ գործը։ Վստահ եմ, որ 2021 թվականը բանակի համար մարտական կարողությունների ավելացման նոր էջ է բացելու։ Հավաստիացնում եմ, հայոց բանակը արագ ապաքինվելու է ստացած վերքերից եւ ցույց է տալու թշնամուն իր բազկի ուժը։ Միշտ պետք է հիշենք, թշնամին մեր տան դարպասների մոտ է եւ չի հրաժարվել հայկական օջախներն ավերելու նենգ մտադրությունից։ Բանակն է այն ուժը, որ կարող է ու պարտավոր է կասեցնել թշնամու ոտնձգությունները։ Ոչ ոք մեր փոխարեն դա չի անելու։ Հայաստանը ազգային նոր հերոսներ ունի վարչապետի միջնորդությամբ նախագահի հրամանագրերով հայրենիքի պաշտպանության եւ անվտանգության ապահովման գործում մատուցած բացառիկ ծառայությունների մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած անձնվիրության եւ արիության համար գնդապետ Թաթուլ Ղազարյանը, գեներալ լեյտենանտ Հրաչյա Անդրեասյանը եւ գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբալթայանը հետմահու պարգևատրվել են հայրենիքի շքանշանով։ Հայոց բանակի կազմավորման 29-րդ տարեդարձի առիթով արցախցիները այսօր ծաղիկներ են խոնարհել Ստեփանակերտի հուշահամալիրում։ Հայկական երկրորդ հանրապետության խորհրդարանի եւ կառավարության անդամները հարգանքի տուրք են մատուցել հայկական բանակի ակունքներում կանգնած եւ Արցախի ազատության համար զոհվածների ապրիլյան ու 44-օրյա պատերազմի նահատակների հիշատակին։ Եռաբլուրում վարչապետը արձագանքել է լրագրողային պնդմանը, թե իբր Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարել է Շուշին հայկական չէ։ Վարչապետն այդ օրը խոսել է ոչ թե Շուշիի հայկական լինել չլինելու, այլ փախստականների վերադարձի դեպքում Շուշիի փաստացի վերահսկողության մասին։ Եռաբլուր զինվորական պանթեոնում նահատակվածների հիշատակին հարգանքի տուրք մատուցելու ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանին հարց ուղղվեց, թե ինչու է հայտարարել, որ Շուշին ադրբեջանական քաղաք է։ Այստեղ ամբողջը այդ Շուշիում ընկած մեր զինվորները դուք բարձր ամբիոնից հայտարարում եք, որ Շուշին ադրբեջանական է։ Մի րոպե մոտեցեք, դուք եք ասում։
որ ես հայտարարել եմ, որ Շուշին Որտեղ է։ Մի րոպե, դուք եք հայտարարել։ Մի րոպե, Ազգային ժողովում դուք եք հարց տալիս, որ ես հայտարարել եմ, որ Շուշին ադրբեջանական։ Դուք չեք հայտարարել։ Դուք եք հարցը տալիս, ես ձեզ հարց եմ Դուք տալիս։ հարցադրմամբ Ես ձեզ հարց եմ տալիս, դուք եք հարցը տալիս։ Պարոն Փաշինյան, դուք չեք հայտարարել։ Դուք եք հարցը, ով էր հարցը տալիս, որ ես հայտարարել եմ, որ Շուշին ադրբեջանը։ Ես եւս այդ հարցը տվել եմ։ Որտեղ եմ ես հայտարարել, որ Շուշին։ Ազգային ժողովում Հիմա մի րոպե, թղթի վրա գրեք մեջբերումը։ Մի րոպե, ներողություն, ոչ, բանավոր իմ մի րոպե սպասեք։ Ին մեջբերումը կբերեք դուք անձամբ թղթի վրա, որ ես դա հայտարարել եմ եւ ուղիղ եթերում ես ձեր հարցին կպատասխանեմ։ Հունվարի 20-ին ազգային ժողովում կառավարության հետ հարցուպատասխանին վարչապետ Փաշինյանի Շուշի քաղաքի վերաբերյալ հայտարարությունը րոպեներ անց հայտնվեց եւ շաբաթվա ընթացքում մնաց որոշ լրատվականների գլխագրերում։ Քննադատություններ եւ մեղադրանքներ հնչեցին, թե Փաշինյանն ասել է, որ Շուշին ադրբեջանական քաղաք է։ Այդ օրը Փաշինյանը շեշտել է, որ բանակցությունների ընթացքում քննարկվող բոլոր տարբերակները ենթադրել են ադրբեջանցի փախստականների վերադարձ Շուշի։ Շուշին հակամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է այդ կարգավիճակով եւ մեկ էլ ասում եք, բա հայտարարել ես Արցախը Հայաստան է։ Եթե դուք համարում եք, որ Արցախը Հայաստան չէ, եւ դա ձեր դիրքորոշումն է, ուրեմն ձևակերպեք այդ դիրքորոշումը եւ պաշտոնապես արձանագրեք։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի պարզաբանմամբ վարչապետի հայտարարությունն ամբողջովին խեղաթյուրված է ներկայացվել մամուլում եւ ընդդիմադիր քաղաքական գործիչների խոսքում։ Պատերազմից առաջ Շուշիի բնակչությունը, այսինքն 1987 թվականի դրությամբ Շուշիի բնակչության մոտ 90%-ը ադրբեջանցիներ էին։ Հետևաբար ենթադրյալ վերադարձի դեպքում Շուշիի բնակչությունը պետք է դառնար 90%-ով ադրբեջանական։ Եվ սա ասելով վարչապետը հետադարձ հարց էր ուղղել Տիկին Զորաբյանին։ Արդյոք եթե ես համաձայնվեի Շուշիի փախստականների վերադարձին, այսինքն 90% որպեսզի դառնար Շուշիի բնակչությունը, այդ պայմաններում արդյոք Շուշին շարունակելու էր մնալ հայկական։ Հիմա այս ասածս հաշվի առնելով դուք ասեք, այս խոսակցությունը ընդհանրապես Շուշիի հայկական լինել կամ չլինելու մասին էր։ Շողիկ Գալստյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։ Արցախի հիմնահարցը լուծված չէ, իսկ միջազգային ճնշումը Ադրբեջանի նկատմամբ գերիների վերադարձի վերաբերյալ օրեցօր մեծանում է, հայտարարել է արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը։ Փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանը եռաբլուրում անդրադարձել է Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի փոխվարչապետների հունվարի 30-ին Մոսկվայում նախատեսված հանդիպմանը։ Տարածաշրջանում բոլոր տնտեսական ու տրանսպորտային կապերն ապաշրջափակելու համար պետք է ձևավորվի փոխվստահության մթնոլորտ եւ լուծվի ամենակարևոր անվտանգության խնդիրը։ Մոսկվա մեկնելու նախաշեմին այսօր լուրերի հարցին ի պատասխան ասաց փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանը։ 2 օրից հունվարի 30-ին Գրիգորյանը Դաշնության մայրաքաղաքում հանդիպելու է ռուս ու ադրբեջանցի պաշտոնակիցներին։ Սա 3 երկրի փոխվարչապետերից կազմված աշխատանքային խմբի առաջին հանդիպումն է լինելու։ Բարդ աշխատանք է, շատ հարցեր կան, որոնք պետք է վերլուծվեն եւ կարգավորվեն, բայց իհարկե հնարավոր համարվում։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեծ մասը հենց երկաթուղային ուղղության անցնելու է Ադրբեջանի տարածքով։ Իսկ նույնիսկ եմ կրկնում, բազմաթիվ բաղադրիչներ կան այդ հարցի հետ կապված եւ վստահ եմ այդ թվում անվտանգություն եւ նախ եւ առաջ անվտանգություն եւ վստահ եմ, որ խնդրի լուծման համար բոլոր այդ բազմաթիվ բաղադրիչները պետք է մանրամասն ենթարկվեն փորձաքննության, որպեսզի ձևավորվի համակարգ, որը իրոք կաշխատի։ Եռակողմ ձևաչափով աշխատանքային խումբ ձևավորելու մասին որոշումը կայացվեց հունվարի 11-ին, երբ 44-օրյա պատերազմից հետո առաջին անգամ Մոսկվայում հանդիպեցին 3 երկրի ղեկավարները։ Շուրջ 4 ժամ տևած քննարկման արդյունքում Փաշինյանը, Ալիևն ու Պուտինը համատեղ հայտարարությամբ ֆիքսեցին երկաթուղային եւ տրանսպորտային հաղորդակցություններն ապաշրջափակելու, տնտեսական կապերը զարգացնելու քայլերի հաջորդականությունը։ Ըստ փաստաթղթի 4-րդ կետի փոխվարչապետերից կազմված խումբը մինչև մարտի 1-ը պետք է հաստատման ներկայացնի Ադրբեջանի
Ադրբեջանից Հայաստանի տարածքով եւ հակառակ ուղղությամբ միջազգային փոխադրումներ իրականացնելու, դրանց անվտանգության ապահովման համար անհրաժեշտ ենթակառուցվածքների վերականգնման ու կառուցման ցանկն ու ժամանակացույցը։ Գրիգորյանն առայժմ դժվարանում է կանխատեսել արդյոք հնարավոր կլինի հասնել փոխվստահության մթնոլորտի երկու ժողովրդի միջև, ասում է, հարցի պատասխանը կուրվագծվի հանդիպումներից հետո։ Պետք է լինի, որպեսզի նպատակը իրականանա, հակառակ դեպքում դժվար կլինի իրականացնել այդ նպատակը։ Մենք հունվարի 11-ի օրակարգի եւ մասնավորապես օրակարգի 4-րդ կետի շրջանակում ենք լինել։ Տարածաշրջանի անվտանգության ու կայունության թեման երեկ նաև Այվազյան-Զարիվ հանդիպման առանցքային հարցերից էր։ Իրանն այժմ լուրջ հետաքրքրված է տարիներով սառած տրանսպորտային կապերի վերագործարկմամբ։ Արա Այվազյանի հետ քննարկումից հետո արտգործնախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆը հայտարարել էր մեջբերեմ. պաշտոնական Թեհրանն իրական հեռանկար է տեսնում Հայաստանի ու Իրանի երկաթուղիները Նախիջևանով կապելու համար։ Ընդհանրապես խոսել ենք կոմունիկացիաների բացման վերաբերյալ, խոսել ենք դրանց հնարավոր գործարկման պայմաններում ինչ հնարավորություններ եւ մարտահրավերներ են առաջանալու տարածաշրջանում, այդ իմաստով որևէ կոնկրետ նախագիծ այս պահի դրությամբ հստակեցման առարկա չի։ Հայաստանը սակայն չի համարում, որ Արցախի դեմ Ադրբեջանի ագրեսիայի արդյունքները կարող են հիմք ստեղծել տևական խաղաղության համար։ Զարիֆի հետ հանդիպմանը հստակ ընդգծել էր նախարար Այվազյանը։ Արդյոք սա նշանակում է, որ վստահությունը երերուն է լինելու նաև տնտեսական կապերում։ Լուրերի հարցին ի պատասխան երկրի գլխավոր դիվանագետն այսօր հիշեցրեց, դեռ կան մի շարք չլուծված կարևոր հարցեր։ Որպեսզի խոսենք տարածաշրջանում կայունության, անվտանգության, խաղաղության մասին, նախ եւ առաջ պետք է ստեղծվի վստահության մթնոլորտ։ Եվ վստահության մթնոլորտը ստեղծվում է շատ կարևոր հարցերի լուծման պարագայում։ Նախ եւ առաջ մեր գերիների ազատ արձակման հարցում։ Եվ կարծում եմ Ադրբեջանը պետք է հասկանա, որ սա հումանիտար հարց է, եւ եթե այս հարցը շարունակվի շարժվել, ես վստահ եմ, որ այն լինելու է նաև խնդրահարույց Ադրբեջանի համար։ Պաշտոնական Երևանի համար օրակարգային է նաև Արցախի կարգավիճակի հստակեցումը, շեշտում է արտգործնախարարն ու հիշեցնում, որ դեռ չլուծված ու հասցեագրում պահանջող առանցքային հարցերի մասին հայտարարել են նաև Մինսկի խմբի համանախագահները։ Իսկ ինչպես է հարցը բանակցվելու, եթե Ադրբեջանի նախագահն ասում է, որ կարգավիճակի թեման փակ է։ Երեք ես հատուկ ընդգծեցի, որ եթե մենք խոսում ենք տարածաշրջանում կայունության եւ խաղաղության մասին, ապա պետք է ընդհանուր ըմբռնում լինի, որ տարածաշրջանը չպետք է ունենա հաղթողներ եւ պարտվողներ։ Հայաստանի համար դա կարմիր գիծ է։ Եվ կարծում եմ բոլորի կողմից կա ըմբռնում, որ եթե խոսում ենք խաղաղության մասին, ապա դա պետք է լինի արժանապատիվ խաղաղություն։ Առաջիկայում սպասվում է համանախագահների այցը տարածաշրջան, ժամկետը դեռ հստակ չէ։ Անուշ Մուրադյան, Էդմոնդ Հակոբյան, լուրեր։ 70 օր անհայտության մեջ գտնվելուց հետո հայրենիք վերադարձած 6 զինծառայողներին տեսակցել է վարչապետ Փաշինյանը։ Տղաները գտնվել էին դեկտեմբերի 20-ին ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում իրականացվող որոնողական աշխատանքի շնորհիվ։ Տղաները բուժում են ստանում հայրվածքաբանության ազգային կենտրոնում։ Նիկոլ Փաշինյանը շուտ ապույտ ապաքինում է մաղթել զինծառայողներին եւ շնորհակալություն հայտնել անձնվեր ծառայության համար։ Լրագրողների հետ զրույցում ամենայն հայոց կաթողիկոսը դատապարտել է ադրբեջանական հսկողության տակ անցած տարածքներում հայկական եկեղեցիների պղծման դեպքերը։ Նա ասել է. ջանքեր են գործադրվում այդ երևույթի վրա միջազգային հանրության ուշադրությունը հրավիրելու համար։ Գարեգին II-ը բարձր է գնահատել Ռուսաստանի համայն Ռուսիո պատրիարքի աջակցությունը, որով հնարավոր դարձավ, որ դադիվանքը շարունակի առաքելությունը։ Անդրադառնալով վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարական պահանջելու հարցին, վեհափառ հայրապետը նշել է, իրենց համոզմունքներում ու դիրքորոշումներում որևէ փոփոխություն չի եղել։ Եկեղեցին առաջնորդվում է ազգային եւ պետական շահերից եւ եկեղեցու դիրքորոշումը եթե համահունչ է այս կամ այն խմբակի քաղաքական ուժի հայացքներին, դա չպետք է մեկնաբանվի որպես կողմնակցություն եկեղեցու այս կամ այն քաղաքական կուսակցության։ Եկեղեցին վերքաղաքական հաստատություն է։
Արցախի քաղաքական եւ ռազմական գործիչ Վահան Բադասյանը այսօր Եռաբլուրում ֆիզիկական ոչնչացման սպառնալիքները հնչեցրել վարչապետի հասցեին Նիկոլ Փաշինյանին թշնամի որակելով։ Իսկ Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնենք որպես արդեն ոչ միայն պարտության սիմվոլ, այլ նաև թշնամի։ Իսկ հեռացնելու ինչ ճանապարհներ եք դուք կոնկրետ։ Տարբեր։ Նա չի Ընդཐུպ միջև ֆիզիկապես հեռացնելը։ Այսինքն ինչա դա ենթադրում։ Այսինքն դա ենթադրում է, որ թշնամուն պետք է մենք վերացնենք։ Ինչ տարբերակով։ Բոլոր, այո, զենքի միջոցով նաև։ Բայց դուք հիմա Այո, ես սպառնալիքի կոչեր եմ անում եւ թող ինձ դրա ես գիտակցաբար եմ անում, թող ինձ ԱԼՑ-ն ձերբակալի, այո։ Ինքը պետք է վերանա եւ հեռանա։ Իսկ եթե չի հեռանում, որտեվ ինքնասպան։ Ուրեմն կվերացնենք։ Ինչպես վերա։ Ֆիզիկապես։ զենքով։ Այո, զենքով։ Իսկ դուք կազմակերպում եք հիմա ինչ որ բան դա անելու։ Այո, ես սկսելու եմ կազմակերպել այսօրվանից։ Հացն կգա ձեր հետևից։ Այո, թող ԱԼՑ-ն գա իմ հետևից։ Վահան Բադասյանը բերման է ենթարկվել ազգային անվտանգության ծառայություն գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը հայտնել է, որ հետագա գործողությունների մասին կհայտնեն լրացուցիչ։